Նիկոլն ինչ էր ասում։ Ասում էր, եթե մեզ հայհոյում են, ճիշտ են անում, ուրեմն մի բան սխալ ենք անում։ Քաղաքացին ասել է ոստիկանին. Այ Նիկոլ, ոստիկանը կատաղել է, թե Նիկոլը դու ես։ Քպականներ, վստահ եմ, այնպես չէ, որ բոլորը դատվելու եք, իհարկե ոչ։ Հայաստանի իշխանություն իրավիճակին չի տիրապետում։ Նիկոլ Փաշինյանի հերացում, իշխանությունից նրա անվերապահ կապիտուլյացիա։ Սա է միակ ճիշտ ընդունելի լուծումը։Ողջույն։ Մինչև 2019 թվականի ավարտը Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ անգամ հայտարարել է. «Մենք իշխանությունը ճանկրելով չենք պահելու, ատամներով չենք պահելու, զորով չենք պահելու»։ Հենց տեսնենք, որ այլևս ժողովուրդը չի ուզում կգնանք։ Ասել է, եթե ին վարչապետ լինելը ժողովրդին պետ չլինի, ես չեմ լինի վարչապետ։ Հիմա տեսնում ենք հակառակ պատկերը։ Ժողովուրդը պահանջում է հրաժարական, սրանք ասում են չենք տա։ Հազարավոր քաղաքացիներ փակել են փողոցներ, մասնակցում են ակցիաների, ակցիաներին չմասնակցող հազարավոր վարորդներ, ուղևորներ միանում են, պատուհաններից աջակցում են, միանում են։ Նայեք նրանց, ովքեր չեն մասնակցում հանրահավաքներին, 100 հազարավոր դիտումներ են ուղիղ եթերների տակ ու հայհոյանքներ իշխանության հասցեին։ Ժողովուրդը պահանջում է հեռանալ, բայց ատամներով կարչել են իշխանությունից։ Նիկոլն ինչ էր ասում։ Ասում էր, եթե մեզ հայհոյում են, ճիշտ են անում, ուրեմն մի բան սխալ ենք անում։ Դա այն ժամանակ էր, երբ Նիկոլի ֆոտոյով մայկա էին սարքում, ոչ թե պոլիշոր։ Հիմա հայհոյանքը այնքան է, որ հայհոյանքի դեմ օրենք են ընդունել։ Հիմա անգամ ազգային ժողովի ամբիոնից արգելել են Նիկոլ անունը տալ, ասում են վիրավորանք է։ Այսօր ուշագրավ լուր հրապարակվեց քաղաքացի ոստիկան վեճից։ Քաղաքացին ասել է ոստիկանին. «Այ Նիկոլ, ոստիկանը կատաղել է, թե Նիկոլը դու ես»։ Ոստիկանը եկել է ցուցարարին ծեծելու, բայց կատաղում է, երբ ասում են իրեն Նիկոլ։ Ինքն էլ է հոգնել, ինքն էլ է ատում գուցե, ինքն էլ է համարում կապիտուլյանտ և մեղավոր ես ամենում, բայց քաշքշում է ու մտքում հայհոյում իշխանությանը, թե գնա պրծնենք, էլի։ Բայց ձեր կարծիքով, որ դիմադրության շարժման մասնակիցները վանկարկում են ոստիկանը Նիկոլ չէ, ինչի համար է, սրա համար է, որ ձեզ պահեք մարդավարի, բայց կան ոստիկաններ, որոնք Նիկոլ են, կարմիր բերետները այսօր ևս իրենց պահում էին խայտառակ ձևով սև բերետներն էլ։ Բերման ենթարկվողների մեջ շատերը կան, որ դուրս են գալիս, ասում են ոստիկանական բաժնում իրենց աջակցել են, ներողություն են խնդրել, անհարմարության համար խնդրել են, որ զատնի չդնեն, կոչեր փոխանցեն ակցիաներ անողներին, դիմադրության շարժմանը։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Փաշինյանը զորով է պահում իշխանությունը, ատամներով կարճած է։ Չգիտի, տեղյակ չէ, երևի որ համընդհանուր հակակրանք է վայելում, բայց մնում են բոլորի սինադու, ամգամ իրենց ընտրած 680 000 քաղաքացիներին նինադու, ու սա ևս մեկ հեղափոխական խոստում է, որ տապալել են։ Արդեն 1000 ու մի խոստում են տապալել, ու խոշոր հաշվով այդ խոստումների տապալումն է երկիրն այսօրին հասցրել։ Խոստումներ անվտանգության հարցերում, Ղարաբաղի հարցում, սոցիալական հարցերում, աշխատատեղերի ներգաղթի բոլոր հարցերում։ Ձեր կարծիքով այսօր ընդդիմությանը սատարողները կամ Նիկոլ Փաշինյանի հրաժարական պահանջողները միայն Ղարաբաղի համար են պահանջում հրաժարական։ Բնավ ոչ, 1000 ու մի պատճառներ ունեն ու բոլորն էլ հիմնավոր է, ուղղակի Արցախի կորուստը հարցերի հարցն է։ Լավ, իսկ ինչու են Նիկոլեն կատամներով կարճած իշխանությունից։ Ոչինչ, ասում են, թող մեզ դավաճան համար են, թող մեզ կապիտուլյանտ համար են, թող հայոյեն, բայց պաշտոնին ձեռք չտան, որովհետև ժողովուրդ։ Նրանց համար իշխանությունը ոչ թե միջոց է եղել իրենց հեղափոխական խոստումները կատարելու համար, այլ հարստանալու նպատակ։ Հիմա մարդիկ վախ ունեն զրկվելու այդ դիրքից, պաշտոնից, բխող հեղինակությունից, հավելավճարից, պարգևավճարից, ապօրինի հարստացման մասին օրենքով քրգործի տակ հայտնվելուց։ Ալեն Սիմոնյան օրինակ, իմ ու քո հաշվին այլևս չի կարողանա բալի գնալ տժալու, հետն էլ ում ասես հավաքի տանի։ Իմ ու քո հաշվին Նիկոլը չի կարող ճամփորդել շատ երկրներում, իրենց բոլոր ուսապարկերը չեն ունենա թիկնապաններ, քարտուղարուհիներ, պետական համարանիշներ,
այլևս մեր հաշվին չեն ապրի, չեք հավատա, բայց նրանց պայքարը փողի ու իշխանության համար է։ Հայրենիք, ժողովուրդ, ձեզ սիրում եմ, հպարտանում եմ, ժողովուրդն իմ ընտանիքն է եւ այլեւ այլ եւ այլ խոսքերը անկապ բաներ են։ Հրաժարական չեն տալիս նաև նրա համար, որ այդ պաշտոնյական դիրքը սեփականաշնորած արդարադատության պայմաններում հնարավորություն է տալիս խուսափել արդար պատժից։ Մի բան արել են, չէ՞ որ վախենում են կորցնել իշխանությունը, իսկ գուցե պատասխան տալուց են վախենում։ Սկսած դատարանների դռներ նապորինի փակելու որոշումից մինչև հիմա քանի առիթ ու պատճառ, հակասահմանադրական որոշումներ, քանի օրենքներ են ոտնատակ արել, քանի մարդ են դժբախտացել, քանի մարդու կյանքի թել են կտրել, ինչ դժբախտություն են երկրի գլխին բերել, վախենալու է, չէ՞։ Կպականներ, վստահ եմ, այնպես չէ, որ բոլորը դատվելու եք, իհարկե ոչ։ Չէ՞ որ ձեր մեծամասնությունը ընդամենը հեռուստացույցից է իմացել այս որոշումների մասին ու անգիտակցաբար կամ ստիպված պաշտպանել է։ Գիտակցեք ձեր սխալը, ասեք այդ մասին։ Ձեր մեջ կան մարդիկ, որոնք ներման իրավունք ունեն, եթե իհարկե գիտակցում եք ձեր մեղքը։ Մենք հոգիտենք, որ դուք ընդամենը գերի եք մեկ մարդու ձեռքում, իսկ գերիներին տանջում չարչարում են միայն Ադրբեջանն ու նրանց վերադարձից հետո Նիկոլի իշխանությունը։ Դուք որպես Նիկոլի գերի հնարավոր է ներվեք։ Ինչ ասեմ, հասկացեք իրավիճակը, կողմնորոշվեք։ Իհարկե ոչ բոլորն են ներման արժանի։ Ես օրինակ չգիտեմ, պատրաստ ենք ներել մեր նախկին գործընկերներին, որոնք այսօր դարձել են ԿՊԱ-ական պատգամավոր ու այնպիսի բաներ են գրում խոսում, որ ստիպված ենք իրենց ստեղծած հայհոյանքների մասին օրենքում փնտրել քիչ թե շատ քիչ տուգանվելու բառեր ու արձագանքել։ Բարեբախտաբար ներողը ես չեմ։ Այնպես որ դուք էլ կներվեք ձեր մեղանչումների համար, բայց բոլոր մեղավորների համար կլինեն արդար քննություններ, հասկանալու մեղքի աստիճանը։ Պետք է քննել, հասկանալու համար, թե Արսեն Թորոսյանի ժամանակ 100 միլիոնավոր դոլարներ է ծախսվել կորոնավիրուսի վրա, ինչ արվել է գումարով։ Այո, Արարատ Միրզոյանին կկանչեն հասկանալու համար, թե ինչ էր բանակցում Չավուշօղլուի հետ, որ հենց հաջորդ օրը բայրակթարերը մեր տղերքի կյանքեր խլեցին, արդյոք իսկապես Թուրքի ագենտ է կամ էլ։ Այո, Նիկոլն էլ կկանգնի պատասխանատվության առաջ, Ալենն էլ, մի երկու օլիգարխ կան իրենք էլ, հասկանանք օրինակ, ճիշտ է, որ իրենց թիկնապաներն են քաղաքացիներին ծեծում ոստիկանի անվան տակ եւ այլն։ Բայց ասենք Արփի Դավոյանին ինչի համար դատես, որ չի հասկացել ազգային ժողովի ամբիոնից ինչ էր ախոսում, ինչի համար դատես են կենթանակերպի նշանից ամենածանրաքարշի մականունը ստացածին, որ բռնազավթում է ազգային ժողովի ամբիոնն ու անխնաբռնաբարում։ Ինչի համար օրինակ դատես Աղազարյանին, Լուլուին, մարդեն էլի աշխատավարձ են ստանում, իրենց կարծիքով լավ աշխատանք ունեն, խոսում են, վարձահատույց են լինում, վաղն էլ ուրիշ բան կխոսեն, սակայն ինչ տարբերություն։ Հիմա ես գերիներին պատասխանատվության կանչես ո՞րինչ։ Նրանց ընդամենը կարելի է կոչ անել իրենց մեջ գտնել տղամարդկություն, շանս տան իրենք իրենց ապագան կառուցելու, օգտվեն հումանիտար միջանցքից, որ այս պահին դեռ բաց է։ Ամեն օր մենք արձանագրում ենք, որ շատանում են բողոքի ակցիաների մասնակիցների թիվը Երևանում ու մարզերում։ Երեք մենակ կենտրոնի փողոցներն էին փակ, այսօր Երևանում ու Հայաստանում բազմաթիվ փողոցներ, մայրուղիներ, ոստիկանության բռնությունների արդյունքում շատացան քաղաքացիները։ Այսօրվա վայրենի ոստիկանների N2 թշերը ուռացնելով մարդկանց վրա հարձակվող բերետի պահվածքը մարդկանց օգնում է միաբանվել, փողոց դուրս գալ, զարթներ։ Կարճ ասած, Հայաստանի իշխանություն իրավիճակին չի տիրապետում, կտրված են, հղփացած են, խորթացել են մարդկանցից, չեն շփվում, ճշմարտությունը չգիտեն, իրենք մնացել են 2018-ի հեղափոխության տակ, իսկ պաշտոնը իրենց թվում է միշտ լինելու է։ Չեն ուզում հասկանալ, որ համատարած հայհոյանքը կազմակերպված չէ, ինքնաբուխ է, իրենց շրջապատել են ֆեյքերով եւ իրենց համար փորձում են իշխանությունը վայելել, բայց ընդամենը մի փոքր ժամանակ եւս։ Կարծում եմ արդեն կասեցնելը հնարավոր չէ։ Ձեզ չեն օգնի ձեր ֆեյքերը, ձեր ապօրինությունների վրա աչք փակող դեսպանների լռությունը, ոչինչ
չփրկի։ Նիկոլ Փաշինյանի հերացում, իշխանությունից նրա անվերապահ կապիտուլյացիա։ Սա է միակ ճիշտ ընդունելի լուծումը։